դուք պատրաստ եք վեթինգի ենթարկվել Տիկին Պետրոսյան։ Իհարկե, ես օրենքին եմ, կողմնակից եւ սահմանադրության միայն։ Ինչ որ արվում է, պետք է արվի սահմանադրությանը համաձայն։ Ես պատրաստ եմ պատասխանել ձեզ այն։ Ինչու՞։ Կներեք, կներեք, ես ուշանում եմ, կներեք։ Ժամանակը գա ցույց կտա ամեն ինչ։ Հետաքրքրություն ունեմ։ Վիրահատական միջամտությունների կարիք դատական համակարգում տեսնում եք։ Կարծում եմ միջամտություն դուք ուզենայիք դատական համակարգ։ Չեմ տեսնում, խնդրում եմ դիտակ անցնել։ Ես գործ վարչապետը որոշել է բարեփոխել համակարգը, բարեփոխման կարիք ունի Տիկին Պետրոսյանը։ Վեթինգի պատասխանը, այո։ Դուք որպես դատավոր պատրաստ եք վեթինգի ներ Նույն տրամադրությամբ։ Շատ կան դատավորներ, ովքեր պետք է վարժեն ելքեն։ Չեմ կարծում։ Պատրաստ եք։ Դիմում ներկայացնել եք թե ոչ։ Եթե անհրաժեշտություն ունի, իհարկե։ Իսկ վեթինգի պատրաստ։ Վարչապետը իր կարծիքը ունի, կարծում եմ, որ եթե արտահայտվել է, ուրեմն ինչ որ արտահայտման հիմքեր պետք է ունենա։ Դուք պատրաստ եք վեթինգի ենթարկվել, զտման ենթարկվել։ Լրիվ պատրաստ եմ ենթարկվելու, եթե պետք է օրենք ընդունվի, որ պետք է վեթինգի ենթարկել, պետք է ենթարկվենք, իհարկե, բնականաբար, ինչի պետք է խուսափենք դրանից։ Ասում եմ, որ դատական համակարգում դեռևս նախկին իշխանության որդեգրած քաղաքականությունն է կամ դեռևս նրանք նախկինիպես են աշխատում։ Ես չեմ կարող բոլոր դատավորների անունից հանդես գալ, դա իմ իրավասությունից դուրս է, կոնկրետ իմ անունից կարող եմ հանդես գալ, ես եւ նախկինի ժամանակ եմ աշխատել եւ ներկայումս եմ աշխատում, 10 տարի է վարչական դատարանում եմ աշխատում որպես դատավոր, բայց սպասարկում եմ Սյունիքի մարզը ու կարող եմ վստահ ասել, որ այդ ընթացքում աշխատել եմ բարեխղճորեն։